Քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ Երևանի երկու բնակիչ տարբեր վարչական շրջաններում և մարզերում կատարում են բնակարանային գողություններ։ Գողության դեպքերի վերաբերյալ ոստիկանություն հաղորդում էին ներկայացրել նաև Կոտայքի մարզի բնակիչներ։ Քրեական ոստիկանության Կոտայքի մարզային վարչությունում հաղորդում տված Չարենցավանի բնակիչը հայտնել էր, որ 4-րդ թաղամասի շենքերից մեկում գտնվող իր բնակարանից գողացել են ոսկյա զարդեր։ Համաքաղաքացի մի տղամարդ էլ զանգահարել էր ոստիկանություն և հայտնել, որ բնակարանից գողացել են ոսկյա զարդեր և 136 հազար դրամ։ Երևանի քրեական ոստիկանները օպերատիվ տեղեկություններն իրացնելով, Կոտայքի մարզի գործընկերների հետ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ նշված գողությունները կատարել են 40 և 49-ամյա երևանցիները։ Դեկտեմբերի 24-ին տղամարդիկ Չարենցավան-Երևան ճանապարհին հայտնաբերվել, ձերբակալվել և Մերսեդես մակնիշի ավտոմեքենայով հանդերձ տեղափոխվել են Երևան քաղաքի վարչություն։ Ավտոմեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել են ոսկյա զարդեր և բանալիներ։ 40 և 49-ամյա տղամարդիկ կալանավորվել են, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում։ Հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։